Կառավարության որոշմամբ Էդուարդ Հակոբյանը նշանակվեց Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ, իսկ Արթուր Պողոսյանը Քնչական Կոմիտեի նախագահ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը մեկնաբանել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովի այն հայտարարությանը, թե Հայաստանի խնդրանքով դեկտեմբերի 25-ին կայանալի ԳԱՏՄ գագաթնաժողովը կայանալու է Ռուսաստանում Սանկտ Պետերբուրգում։ Անդրադառնալով Ուշակովի հայտարարությանը եւ հարցին, թե ինչու նիստը Հայաստանում չի անցկացվելու որպես ԳԱՏՄ-ում նախագահող երկիր, Բադալյանը պատասխանել է, որ ԳԱՏՄ շրջանակներում գործող կանոնակարգով նախատեսված չէ, որ Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստն անպայմանորեն անցկացվի ԳԱՏՄ կանոնադրական մարմինի նախագահող անդամ պետությունում։ Համապատասխանաբար Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի նիստերի անցկացման կարգի հաջորդ հերթական նիստի անցկացման ժամկետների եւ վայրի մասին որոշումն ընդունվում է դրան նախորդող նիստի ընթացքում։ Տվյալ դեպքում Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի 2024 թվականի մայիսի 8-ին Մոսկվայում կայացած նիստի ընթացքում անդամ երկրների ղեկավարների կողմից որոշում է ընդունվել հաջորդ հերթական նիստն անցկացնել ընթացիկ տարվա դեկտեմբերին Սանկտ Պետերբուրգում, նշել է Բադալյանը։ Հիմք ընդունելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկությունները, նախագահ Վահագն Խաչատուրյանը ստորագրել է հրամանագրեր, որոնց համաձայն գնդապետ Լևոն Դավիդյանը նշանակվել է հատուկ նշանակության ուժերի հրամանատար, գեներալ-մայոր Ալեքսանդր Ցականյանը նշանակվել է զինված ուժերի գլխավոր շտաբի օպերատիվ գլխավոր վարչության պետի առաջին տեղակալ, գնդապետ Սիմոն Նազարյանը նշանակվել է 3-րդ բանակային կորպուսի հրամանատար, գնդապետ Գագիկ Պողոսյանը նշանակվել է 5-րդ բանակային կորպուսի հրամանատար, գեներալ-մայոր Ալբերտ Բաղդատյանը նշանակվել է Հայաստանի պաշտպանության նախարարության պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի պետ։ Նոյեմբերի 28-ին ժամը 8:50-ի դրությամբ Աշոտսկի, Ապարանի, Աբովյանի, Հրազդանի, Սևանի, Արարատի, Վայքի, Սիսյանի տարածաշրջաններում ձյուն է տեղում։ Արագածի Նաիրի, Աբովյանի, Հրազդանի, Վայքի, Սիսյանի ավտոճանապարհները տեղ-տեղ մերկասառույց են։ Ձիլակարից մինչև Ջրաշեն ճանապարհահատվածը դժվարանցանելի է կցորթով տրանսպորտային միջոցների համար։ Բերդ Ճամբարակ ավտոճանապարհները դժվարանցանելի է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Տաթև Լծեն, Արագած, Ձիլքար, Ալագյազ, Արթիկ ավտոճանապարհներին հատված-հատված բուք է։ Եվ հանրապետական նշանակության բոլոր ավտոճանապարհները բաց են։ Ճանապարհաշինարարներն ավտոճանապարհներին իրականացնում են մաքրման և աղավազով մշակման աշխատանքներ։ Վարորդներին հորդորում ենք լինել ուշադիր, խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները և երթևեկել բացառապես ձմեռային անվադուղերով։